Ցրտաշունչ Ձմեր Շիրակի մարզում դեռ Երևանից Սաստիկ Ձնաբուքը չի թուլանում, հանրապետական եւ միջմարզային ճանապարհատվածները փակ չեն, բայց գրեթե անանցանելի են։ Բուքը բարձր տարածքում շարունակվում է, որոշ հատվածներում նաեւ շատ ուժեղ բուք է, տեսանելիությունը աստում է մինչև 10 մետրի։ 4 ճանապարհաշինական ընկերություն է աշխատում ամբողջ մարզի տարածքում։ Ահով, ավազով մշակվում են ճանապարհները, բայց վարորդներին հորդորում են ճանապարհ դուրս գալ խիստ անհրաժեշտության դեպքում։ Այդ հիմնական հատվածներում, որտեղ բուքը ավելի սաստիկ է, ճանապարհների սպասական ընկերությունների կողմից տեխնիկաներ ավելի շատ են աշխատում, որպեսզի հնարավոր լինի ապահովել երթևեկությունը։ Մարզի տարածքով հիմնականում այդ բուքի տեղամասերում դժվարանցանելի ճանապարհներ կան։ 4 ճանապարհներ սպասական ընկերությունների կողմից այս պահին էլ կատարվում են ճանապարհների ցան շերտի սմակրման աշխատանքներ, իսկ այն հատվածներում, որտեղ բուքը դատարել է կամ բուք չի եղել, իրականացվել է նաև աղ ավազային խառնուրդով ճանապարհների մշակման աշխատանքներ։ Քեթի Բավրա ճանապարհահատվածում բուք է, դա է պատճառը, որ ճանապարհաշինական ընկերությունները չեն կարողանում մշակման աշխատանքներ իրականացնել։ Ստացված մեզ ազանգերից մենք արգելափակված մեքենաներ չենք ունեցել, իշքան որ տեղյակ է մի կողմից մի երկու մեքենա Շուշկի տարածաշրջանում արգելափակվել, այս պայմաններությամբ մարզում ճանապարհների սպասական ընկերությունների կողմից աշխատող տեխնիկաների քանակը շուրջ 36-ն է։ Գյումրիում ամբողջ գիշեր տեխնիկան աշխատել է, մինչ ժամը 15:00, բոլոր ճանապարհներն արդեն իսկ մշակվել են, բավարար չափով աղ ու ավազ կուտակվել է։ Մենք երեկոյան ժամը 21-ից սկսած աղ ու ավազը շախտալով այդ բարձրունքները եւ այլն տեղերով ամբողջ երթուղիներով շաղ ենք տվել, բայց բուքի պատճառով այդ բուքը անմիջապես փակում էր, այդ շախտված ավազը եղել է փողոցներ 2-3 անգամ ենք լցրել։ Ունենք այս ծանր տեխնիկան, որ կա շրջանցող ճանապարհները, մենք հենց այնտեղ ենք կանգնազեղը, որ կարողացել են լցնեն արագի մեջ, 2-3 մեքենա միաժամանակ ընդդուպ բերել ենք, որ կարողանանք այդ տրանզիտ մեքենաները ճանապարհ տնենք։ Ընդհանուր առմամբ մենք պատրաստվում ենք, որտեղ որ խնդիր ենք տեսնում կամ ազանգ է լինում, շատ արագ հարձականքում ենք։ Գյումրու համայնքապետարանի ամբողջ տեխնիկան գործարկվել է, սակայն հաճախ ձնաբուքն է խանգարում աշխատանքների իրականացման համար։ Ունենք համապատասխան ամեն ինչ, խարամը, մարտիկ, մասնագետները եւ այլն, այսինքն խնդիր չենք տեսնում, բայց եղանակները բնականաբար այս բուքի պատճառով շատ արագ հարազ աշխատանքը փակվում է, որը դժվարություններ է առաջացնում կրկնակի երրորդ անգամ նույն աշխատանքը կատարելու, բայց ոչինչ ինչ եղել կանենք։ Համաձայն եղանակային կանխատեսումների բուքը դեռ շարունակվելու է վթարներից ու դժբախտ պատահարներից խուսափելու համար վարորդներին խորհուրդ է տրվում երթևեկել բացառապես ձմեռային ամպադողերով։ Հեղինե Մանուկյան, Արթուր Մարգարյան, այսօր։